Ուրեմն Ղուկասի ավետարանը տարբերվում է մյուս ավետարաններից իր պունկտուալությամբ, այսինքն քրոնոլոգիապես ժամանակագրությունը Ղուկաս ավետարանիչը շատ ավելի մանրամասն է նկարագրում։ Եվ որոշները նույնիսկ ասում են, որ Ղուկասը Պողոս առաքյալի անձնական բժիշկը լինելուց բացի նաև պատմաբան է եղել։ Եվ մենք, եթե ուզում ենք Քրիստոսի ծննդյան սկզբից տեղեկություններն ավելի հիմնավոր կերպով իմանալ, անշուշտ պետք է Ղուկաս ավետարանը ընթերցենք, մանավանդ որ հիշեցնենք, որ Ղուկասի ավետարանը սկսվում է հետևյալ կերպ, որովհետև շատերը ձեռնարկեցին մեր մեջ հաստատված բաների պատմությունը վերստին կարգել, ինչպես մեզ ավանդեցին սկզբից են ականատես եւ խոսքին սպասավոր լինողները, ես էլ որ սկզբից են բոլոր բաներին ճշմարտությունով հետևեցի, կամեցա կարգավ գրել քեզ ով պատվական Թեոփիլե։ Մեկ անգամ եւս առաջի գլխի 1-3 խոսքերը լսեցինք, որը վկայում են մասին, որ Ղուկասը ինքը պատրաստվում է ճշգրիտ կերպով տեղեկացնել, ներկայացնել այն բոլոր իրողությունները, որոնք իրականում առաջի դարում Տեր Հիսուս Քրիստոսի ծննդյան պահից իսկ նրանից առաջ նույնիսկ Հովհաննես Մկրտչի կենսագրության վերաբերյալ բավական մանրամասնություններ է հաղորդում։ Եվ քանի որ մենք արդեն տեղեկացանք Հովհաննես Մկրտչի ծննդյան վերաբերյալ, Հիսուս Քրիստոսի ծննդյան վերաբերյալ ավետիցներին, այս ամենից հետո նորից պատմական տվյալներին է անդրադառնում Ղուկաս ավետարանը։ Ես հիշեցնեմ, որ սկսում է հենց այդ նույն ձևով, օրինակ, Հրեաստանի թագավոր Հերովդեսի օրերումը մի քահանա կար, անունը Զաքարիա, ուրեմն նշվում է, որ թագավորի օրոք էր այս քահանան Զաքարիան որպես քահանայապետ ընտրվելու եւ նրա կինը Ահարոնի աղջիկներից նրան ունի Եղիսաբեթ, երկուսն էլ Աստծո առաջին արդար էին եւ այդպես շարունակ Ղուկասի մոտ մենք տեսնում ենք նույնիսկ ժամանակագրությունը պատմականորեն հստակ արտահայտված եւ ինքը կարծես թե այս ոճը ընդունելով ավետարանը գրելիս երբեք չի փոխում իր ոճը, որովհետեւ իր ամբողջ ավետարանի մեջ սա հայտնի է լինում։ Ահա հենց այդպես էլ սկսում է երկրորդ գլուխը, որովհետև այդտեղից սկսած պիտի սերտենք, եւ այն օրերումը եղավ, որ հրաման դուրս եկավ Օգոստոս կայսրից, որ բոլոր աշխարհը գրվի։ Սա առաջին աշխարհագիրը եղավ Կյուրենի Սիրիայի կուսակալության ժամանակումը։ Եվ ամենքը գնում էին գրվելու ամեն մեկն իր քաղաքը։ Հովսեփն էր Գալիլեայից Նազարեթ քաղաքիցը գնաց Հրեաստան, Դավիթի քաղաքը, որ Բեթլեհեմ է կոչվում, որովհետև նա Դավիթի տանից է եւ ազգիցն էր։ Որ գրվի իր նշանած Մարիամի հետ, որ հղի էր, եւ եղավ, երբ որ նրանք այնտեղ էին, նրա ծնելու օրերը լրացան, եւ իր անդրանիկ որդին ծնեց եւ պատեց խանձարուրներով եւ մսուրի մեջ դրավ, որովհետեւ այն իջևանումը տեղ չկար նրանց համար։ Ուրեմն ինչպես տեսնում եք, շատ կարևոր իրադարձության մասին է Ղուկասը պատրաստվում մեզ ներկայացնել, բայց ելի ժամանակագրությանն է անդրադառնում, թե երբ է տեղի ունեցել Տեր Հիսուս Քրիստոսի ծնունդը։ Մինչ այդ նշվում է, որ Օգոստոս կայսրի կողմից կարելի է ասել Հռոմի պատմության մեջ առաջին կայսրն էր, որը սկիզբ դրեց կայսրության, մինչև այդ Հռոմում ընդհանրապես կառավարում էին Հռոմի սենատն էր կառավարում եւ կային համապատասխան կուսակցություններ եւ հիմնականում հանրապետական կառավարման ձևն էր ընտրված, սակայն սա նոր կառավարման ձև էր, այսինքն կայսրի հռչակումը սա առաջին դեպքն էր։ Իհարկե Հուլիոս Կեսարն էր հավակնեց կայսրի կոչմանը,
Սակայն մենք տեսնում ենք, որ Օգոստոս կայսրի մոտ, որը բավական երկար կառավարեց, չնայած որ ինքը շատ հիվանդ անձնավորություն էր, բայց բավական երկար կառավարեց եւ փաստորեն հռոմեական կայսրության ողջ սահմաններով մեկ հրաման արձակվեց, որպեսզի աշխարհագիր տեղի ունենա, այսինքն կայսրը եւ պետական ապարատը, կառավարողները ուզում էին իմանալ, թե իրենց կայսրության տիրույթում ինչքան մարդ է ապրում, որտեղ ինչ բնակավայրեր կան, ինչ ազգություններ կան եւ այդպես շարունակ։ Եվ այստեղ մասնավորապես Ղուկասը նշում է հատկապես հրեաներին վերաբերող հատվածը, որ նաև սա վերաբերում էր հրեաներին, որոնք նույնպես ենթակա լինելով հռոմեական կայսրությանը, Սիրիայի, այդպես ասած, կուսակալության ենթակա երկրամաս էր Հրեաստանը հռչակված, որը թեպետ ուներ թագավոր նշանակված Հերովդես արքան, սակայն պետք է չմոռանանք, որ սրանք վասալ թագավորներ էին, որոնք ենթարկվում էին կայսրին։ Այսինքն հրեաները անկախ պետականություն չունեին, հռոմեական կայսրության կազմում էին գտնվում։ Հետևաբար կարելի է ասել արևելքում հիմնականում Սիրիայում էր նստում կուսակալը, տվյալ դեպքում անունը նրա Կյուրենի էր, եւ նրա ժամանակում էր Օգոստոս կայսրից այս հրամանը դուրս եկել, որ նաև Սիրիայի եւ ամբողջ Հրեաստանի հռոմեական կայսրությանը պատկանող Փյունիկիա եւ այլն, ասենք, Փոքր Ասիայի որոշակի հատվածները պետք է որ բոլորն էլ ենթարկվեին այդ հրամանին եւ ամեն մեկը պիտի իր պատմական հայրենիքի այդպես վկայությունը ունենար, հաստատվեր, որ ինքը որտեղից է։ Ամենքը գնում էին գրվելու, ամեն մեկն իր քաղաքը, կարդում ենք 3-րդ խոսքում։ Քանի որ ամենքը գրվում էին, մարդահամար էր նաև սա իրանից ներկայացնում, Հովսեփն էր Գալիլեայից Նազարեթ քաղաքից է գնաց Հրեաստան։ Հիշում եք, մենք խոսեցինք այդ մասին, որ եւ Հովսեփը եւ Մարիամը Նազարեթ քաղաքում էին ապրում, սակայն նրանք ծագումով, ծնունդով Դավթի քաղաքից էին, Բեթլեհեմից էին։ Իմիջիայլոց Բեթլեհեմ բառը եբրայերեն նշանակում է հացի տուն, որովհետև նա Դավթի տանից է եւ ազգիցն էր, որ գրվի իր նշանած Մարիամի հետ, որը հղի էր եւ եղավ, երբ որ նրանք այնտեղ էին, նրա ծնելու օրերը լրացան։ Ուրեմն նրանք եկան Բեթլեհեմ գրվելու եւ ահա ժամանակն էր, որ արդեն Մարիամը պետք է որ ծննդաբերեր եւ տեղ չգտնվեցավ, դե բնական է, աշխարհի տարբեր տեղերից գալիս էին Բեթլեհեմ, հյուրանոցներ, իջևանատներ, ամենը զբաղված էր եւ միայն մի ինչ որ տվյալ դեպքում թեպետ իջևան է գրված սա, սակայն իրականում Մսուրի մեջ մենք կարդում ենք եւ իր անդրանիկ որդին ծնեց եւ պատեց խանձավորներով եւ Մսուրի մեջ դրավ։ Շատերը քարանձավային տպավորություն են ստանում այս հատվածից, որ իբրև թե այդ Մսուրը քարանձավ էր, որտեղ հովիվները իրենց ոչխարներն էին պահում եւ այլն, սակայն ինչու չհասկանալ, որ հյուրանոցում տեղ չկար, բայց միաժամանակ յուրաքանչյուր հյուրանոց ինքը ունեցել է նաև ախորներ, գոմեր, որ ճանապարհորդները գալիս են իրենց ձիերը, ուխտերը եւ այլն կարող էին ասենք այդտեղ դնել, եւ տեղ չգտնվելով Մսուրի մեջ իրենք հանգրվանեցին։ Եվ սա չի նշանակում, որ մենակ իրանք էին այնտեղ, ելի կային շատերը, որ կարող էին ասենք Մսուրի մեջ գտնվել։ Ինչևէ, եթե մենք հաշվի առնենք նաև այն հանգամանքը, ես չեմ ուզում օրացույցային առումով ասել այդ մասին, որ Հիսուսը իբրև ծնվել է հունվարի 6-ին, սակայն գիշերները բնականաբար ցուրտ էր լինում, Մսուրի մեջ ավելի հարմար մի վիճակ էր բաժին հասել, որտեղ ճիշտ է, որ հարմարությունը այնքան էլ չէր հաճելի, սակայն այնուամենայնիվ տանելի էր եւ սա էլ մի խորհրդանշական իմաստ ուներ, որ Աստծո որդին ծնվելու է
գոմի մսուրում։ Այսինքն միանշանակ կենդանիների շրջապատում ծնվել է Հիսուս Քրիստոսի մի փոքր ակնարկ է նրա Աստծո գառ լինելու։ Ընդհանրապես գոմի մսուրում զոհացու կենդանիներ կարող են լինել կամ էլ մսացու կենդանիներ։ Եվ այդ կենդանիների շրջապատում ծնունդով Հայր Աստված ուզում էր հիշեցնել կամ հռչակել մարդկությանը, որ ինքը իր համար ունի պատրաստած զոհացուն, որը պետք է համայն աշխարհի մարդկության մեղքերի համար զոհ լինի, եւ հենց Հիսուս Քրիստոսը Աստծո գառն է։ Նա չծնվեց պալատներում, նա չծնվեց փափուկ շքեղ, ասենք, կենցաղվարությամբ ապրող ընտանիքներում, ապա մի միջավայրում, որը ինքնըստինքյան խրթին է ընկալելու այն տեսանկյունից, որ Դավթի քաղաքում, Դավթի սերունդից եղող երկինք երկի ստեղծող Աստծո որդին կամ էլ Հուդայի թագավորը, տերերի տերն ու թագավորների թագավորը պիտի ծնվի այդտեղ։ Ուրեմն նրա առաջնային խնդիրը զոհացու գառը լինելն էր, Աստծո գառը լինելն էր։ Եվ արդեն իսկ իր ծնունդով Տեր Հիսուսի ամեն ինչ ասված էր, թե որտեղ ինքը ծնվեց, եւ ինչ կյանքով պիտի ապրեր եւ ինչ նպատակով ծնվեց ինքը։ Եվ այստեղ կանգ առնենք մի պահ, ուրեմն կամ ավելի ճիշտ եկեք 8-րդ խոսքից էլ շարունակենք եւ հետո կտեղափոխվենք ուրիշ ավետարան շարունակելու ժամանակագրությունը ճշտելու համար։ Եվ այն տեղումը հովիվներ կային դաշտումը կացող, որ գիշերն իրանց հոտերը պահում էին։ Եվ ահա Տիրոջ հրեշտակը կանգնեց նրանց առաջին, եւ Տիրոջ փառքը նրանց շուրջը ծագեց, եւ մեծ վախով վախեցան։ Եվ հրեշտակն ասեց նրանց. մի վախենաք, որովհետև ահա մեծ ուրախություն եմ ավետում ձեզ, որ բոլոր ժողովրդին պիտի լինի, թե այսօր ձեզ փրկիչ ծնվեցավ Դավթի քաղաքումը, որ է Քրիստոս Տերը։ Եվ այս լինի ձեզ նշան, մի երեխա կգտնեք խանձավորով պատած եւ մսուրի մեջ դրած։ Ուրեմն հրեշտակի ավետիսը եւ Հովսեփին տրված ավետիսը եւ Մարիամին տրված ավետիսը մենք գիտենք, որ Հովսեփին եւ Մարիամին Տերն ասեց, որ ծնվող երեխայի անունը Հիսուս դրվի, այսինքն փրկիչ։ Այստեղ հրեշտակը նաեւ Քրիստոս բառն է օգտագործում։ Եվ ինքն ասում է, որ փրկիչ ծնվեցավ Դավթի քաղաքումը, որ է Քրիստոս Տերը։ Քրիստոս նշանակում է օծյալ։ Այսպիսով Դավթի քաղաքում ծնվել է փրկիչ, այսինքն Հիսուսը, որ է օծյալ Տեր, այսինքն Աստծուց օծված է Տեր լինելու։ Եթե քարոզներից ես մեկը հիշում եք դուք, ապա ես այնտեղ այս Տեր բառի վերաբերյալ ասել եմ այն մասին, որ չպետք է հասկանալ Աստված, այլ Տերերի Տեր կամ Տեր արտահայտությունը Քրիստոսին ուղված, սա նշանակում էր թագավորի իմաստով, ինչպես Դավիթն էլ ասում էր, Տերն իմ Տիրոջն ասեց, իմ աջ կողմը նստիր, միջև քո թշնամիները քո ոտքերին պատվանդանանեմ։ Եվ նաև էլի հիշեցնեմ այդ մասին, Պետրոս առաքյալը Գործք առաքյալոց 2-րդ գլխում ասում է, այսա թող բոլորիդ հայտնի լինի, որ Աստված նրան Տեր եւ օծյալ արավ, սույն Հիսուսին, որին դուք խաչեցիք։ Եվ այստեղ մենք տեսնում ենք, որ այդ հրամանը կամ այդ պատգամը, այդ կոչումը Հիսուս Քրիստոսին ի վերուստ է տրվել։ Եվ այստեղ հրեշտակն ասում է այդ մասին. այս լինի ձեզ նշան, մի երեխա կգտնեք խանձարուրներով պատած եւ մսուրի մեջ դրած։ Եվ հանկարծակի այն հրեշտակի հետ եղավ երկնավոր զորքի մի բազմություն, որ Աստծուն օրհնում էին եւ ասում. Փառք Աստծո բարձունքումը եւ երկրի վրա խաղաղություն եւ մարդկանց մեջ հաճություն։ Եվ եղավ, երբ որ հրեշտակները նրանցից վերացան երկինքը,
Այն հովիվ մարդիկը իրար ասեցին. եկեք գնանք միջև Բեթլեհեմ եւ տեսնենք այս եղած բանը, որ Տերը ցույց տվավ մեզ։ Մենք այստեղ նկատում ենք մի հետաքրքիր բան, որ սկզբից մեկ հրեշտակ է երևում, որը ավետում է Հիսուսի ծնունդը։ Եվ երբ որ այս հրեշտակը իր խոսքը վերջացնում է, անմիջապես հանկարծակի այն հրեշտակի հետ եղավ երկնավոր զորքի մի բազմություն։ Այսինքն հովիվները բացի այս հրեշտակի տեսիլքը ունենալուց մեկ այլ տեսիլք էլ տեսան։ Շատ բազմություն հրեշտակների, որ Աստծուն օրհնում էին եւ ասում փառք Աստծո բարձունքումը, երկրի վրա խաղաղություն եւ մարդկանց մեջ հաճություն, որ միջև հիմա էլ շատ պահանջված է եւ շատ կարեւոր է։ Եվ ցավոք սրտի դեռևս շատ շատերը Քրիստոս Հիսուսի մեջ այս երեք հատկանիշները չունեն։ Իրականում այստեղ չի նշված այն մասին, որ աշխարհի վրա խաղաղություն կլինի կամ էլ մարդիկ իրար հետ լավ կապրեն եւ այլն, որ մի ժամանակաշրջան է սկսում, որ Աստված իրապես երկրի վրա հաստատում է այս ամենը։ Թեպետ սրա մեջ կա մարգարեություն ապագայի վերաբերյալ։ Սակայն ծնունդի հետ կապված Տեր Հիսուսի մենք հավատում ենք, որ յուրաքանչյուր վերստին ծնված Աստծո զավակ անշուշտ Աստծո փառքը բարձունքում ինքը վայելում է եւ երկրի վրա այդ խաղաղությունը, ինչպես Տեր Հիսուսն ասեց, ես ձեզ խաղաղություն եմ տալիս, ոչ թե ինչպես աշխարհն է տալիս, այո, Տերը ունի այդ խաղաղությունը եւ հրեշտակներն ասում են, որ փառք Աստծո բարձունքումը երկրի վրա խաղաղություն, այսինքն ում է հասնում այս խաղաղությունը, ովքեր, ինչպես գրված է Երանի խաղաղություն անողներին, որ նրանք Աստծո որդիներ կկոչվեն։ Այսինքն Աստծո որդիներին վայել է նաեւ խաղաղության որդիներ կոչվելու, որ իրենք էլ նաև խաղաղություն հռչակողներ են եւ մարդկանց մեջ հաճություն։ Կոնկրետ Տեր Հիսուս Քրիստոսի եկեղեցու մեջ մարդկանց մեջ հաճություն արտահայտությունը սա նշանակում է, որ յուրաքանչյուր անձ մտահոգված է իր կողքինով։ Բայց գլոբալ առումով աշխարհի վրա Տեր Հիսուսը չի եկել քաղաքական հարց լուծելու։ Այո, Դանիել մարգարեն տեսել է, որ երկնքից մի քար պոկվեց առանց ձեռքի, եկավ եւ խփեց այդ արձանին, փշրեց այդ արձանը, որ Նաբուկոդոնոսորը տեսել էր, եւ հետո մեծացավ ու լցրեց ամբողջ աշխարհը, եւ Դանիելին հասկացվեց, որ բոլոր թագավորությունները կտրվի Տիրոջը, բայց դա ապագայի մարգարեություն է։ Իսկ այս ամենը, ինչպես երկնքի արքայությունը ուտելիք խմելիք չէ, այլ արդարություն է, խաղաղություն է եւ ուրախություն է Սուրբ Հոգով, հասանելի է արդեն մարդուն։ Այսօր Աստված հասանելի է դարձրել մարդուն այդ հատկանիշները բոլոր այն մարդկանց համար, ովքեր որ ընդունել են Հիսուս Քրիստոսին։ Եվ եղավ, որ հրեշտակները նրանցից վերացան երկինքը, այն հովիվ մարդիկը իրար ասեցին. եկեք գնանք միջև Բեթլեհեմ եւ տեսնենք այս եղած բանը։ Շատ հետաքրքիր է, որ հրեշտակը տեսեք ինչ է ասում. մեծ ուրախություն եմ ավետում ձեզ, որ բոլոր ժողովրդին պիտի լինի, թե այսօր ձեզ փրկիչ ծնվեցավ Դավթի քաղաքում է, որ է Քրիստոս Տերը, եւ այս լինի ձեզ նշան, մի երեխա կգտնեք խանձարուրով պատած։ Ես ուզում եմ Սուրբ Հոգու ոճը խոսելու, սկսեք հասկանալ շատ խորը։ Ցավոք սրտի մարդկային տրամաբանությունը շատ անգամ խանգարում է, որպեսզի Աստծո խոսքի մեջ ուղիղ հենց ինչ Աստված ուզում է, որ մարդը հասկանա, ինքը հասկանա։ Ես մի հատ փոքր բան եմ ուզում այստեղ ձեզ ցույց տալ։ Եվ դուք ինքներդ մի հատ ձեզ կքննեք ու կտեսնեք։ Դուք որքանով եք հմուտ ընդհանրապես խոսքերը հասկանալու, ասվածը հասկանալու։ Ուշադրություն դարձրեք։ Հրեշտակը չասեց, վեր կացեք գնացեք Բեթլեհեմ։ Եվ դուք անպայման գնացեք ու տեսեք, որ ինչ որ ես ձեզ ասում եմ, ճիշտ եմ ասում։ Կամ թեկուզ այդ շարունակությունն էլ չասեր, այլ հրամայեր գնացեք ու տեսեք։ Այլ այստեղ ուղղակի սա է ասում.
Եվ այս լինի ձեզ նշան. մի երեխա կգտնեք խանձարուրներով պատած եւ մսուրի մեջ դրած։ Այս նախադասության մեջ այս քիչ առաջվա իմ ասածս լրիվ կա։ Ուրեմն մի երեխա կգտնեք, այսինքն այն որ դուք փրկիչ արդեն ունեք, նա ծնվել է, եկել է աշխարհ, մի երեխա կգտնեք։ Սա իրանք մի անգամից հասկացան եւ ասեցին՝ եկեք գնանք միջև Բեթլեհեմ, տեսնենք այս եղած բանը, որ Տերը ցույց տվավ մեզ։ Հոյները հասկացան, որ իրենց տրված է այդ հնարավորությունը գնալ Բեթլեհեմ, ման գալու եւ գտնելու այդ տեղը, որտեղ երեխան ծնվել է։ Բայց նորից եմ կրկնում, այստեղ ուղղակի հրահանգ չկա իրենց, որ վեր կացեք, գնացեք։ Պարզապես ընտրության խնդիր է նորից դրված, ուզում եք գնացեք։ Եվ նույն ձևով էլ Աստված երբ որ խոսում է, շատ բաներ կան, որոնք մենք տառացիորեն մանուկի պես ենք ուզում լսել, հասկանալ, մեզ ասվեց այս բանը։ Բայց մենք պիտի ունենանք, ինչպես ասում են, սուր միտք։ Ամեն բան չի, որ շատ պարզ հալած յուղի պես պիտի մեր առջև դրվի, եւ նույնիսկ երբ որ Սուրբ Գիրքն ենք կարդում։ Բաներ կան, որ մենք ինքներս նախաձեռնություն պիտի ցուցաբերենք, եւ ոչ թե ամեն ինչ պատրաստի պետք է մեր համար գրված լինի, որ կարդանք, հասկանանք, կամ մեզ անպայման դա ասվի, որ անենք։ Չգիտեմ ինչի ես միշտ դրա վրա հատուկ ուշադրություն եմ դարձրել եւ ես տեսել եմ մարդիկ կան, որ միջև տառացիորեն, միջև վերջ չես ասում, սա չի հասկանում։ Այս սիրելիս, մի 10 կետից հետո ես հասկանում, լավ կլինի, չէ՞ որ 1-2 կետից հասկանաս։ Շուտ հասկանաս միտքն ինչ է։ Եվ ես հենց այս պահներ, որ ես ուզեցի ձեզ ներկայացնեմ, կարծում եմ ինձ հասկացաք ես ինչ եմ ուզում ասել, պետք է շատ արագ ընկալել միտքը, նպատակը։ Իհարկե Աստված երկիմաց չի խոսում, բայց նրա խոսքերի մեջ այնքան խորը բաներ կան։ Նա կարող է այնքան խորը ու ծածուկ բան ասի քեզ, բայց միաժամանակ այնքան պարզ ընկալվի քո համար, բայց դու դա չնկատես։ Ինչու՞։ Որովհետև դու անձամբ նախաձեռնություն չես ցուցաբերում այդ համարի մեջ գնալու, այդ բանը հասկանալու։ Եվ իրեն գնացին, եւ շտապելով եկան, արագ, ամեն ինչ թողած, եւ գտան Մարիամին եւ Հովսեփին եւ երեխային մսուրի մեջ դրած։ Եվ երբ որ տեսան, իմացրին այն բանը, որ այս երեխայի համար ասվեցավ նրանց։ Եվ բոլոր լսողները զարմացան այն բաների համար, որ հովիվները նրանց հետ խոսեցան։ Իսկ Մարիամն այս բոլոր բաները պահում էր եւ իր սրտումը մտածում էր։ Սա Մարիամի համար շատ լուրջ երկրորդ մի վկայությունն էր, որ Մարիամը երբեք հանկարծ չկասկածի, որովհետև 2-3 վկայի միջոցով է հաստատվում ամեն բան, շատ լավ Մարիամը կարող էր ունենալ այդ այցելությունը, Գաբրիելը եկել էր, խոսել էր իր համար, հրաշք էր տեղի ունեցել, երեխան ծնվել էր, բայց այնուամենայնիվ Աստված կամեցավ, որ հովիվների շուրթերից էլ Մարիամը լսեր, թե ով է իր որդին, որ ծնվել աշխարհ է եկել։ Եվ հովիվները վկայեցին դա։ Եվ հովիվները ետ դառան, Աստծուն փառաբանում եւ օրհնում էին այն բոլոր բաների համար, որ լսեցին եւ տեսան, ինչպես որ նրանց ասվեցավ։ Իհարկե, այստեղ մենք լսում ենք հովիվների բերկրանքը, ուրախությունը, եւ այստեղ մենք հիմա մի փոքր կանգառնենք, ամփոփելով այս քիչ առաջվա հրեշտակների այցելությունը եւ ավետիսը հովիվներին, որ եղավ, ասելով այն հանգամանքը, որ առաջինը, որ Աստված իր որդու ավետիսը հաղորդեց աշխարհին, պարզ հովիվներին, որոնք գիշերը իրենց հոտն էին պահում, իրենց հայտնվեց։ Գիտեք, ընդհանրապես հովիվ, գառնարած, վերջապես, ասենք, այս կարգի մարդիկ իրենց գործի մեջ հավատարմություն ցուցաբերողներ պիտի լինեին եւ տեսեք գիշերով անգամ քնած չէին, որովհետեւ իրենց հոտը հսկում էին եւ բարձ մարդիկ են իրենք։ Եվ Աստված չայցելեց թագավորների, գիտնականների եւ այլն։ Աստված նրանց չայցելեց։ Աստված այցելեց շատ բարձ մարդկանց։
Հիմա ետ գնանք Մատթեոս ավետարան 2-րդ գլուխ եւ առաջի խոսքից լսենք, որը մի փոքր էլի ժամանակին է անդրադառնում Մատթեոսը, ոչ այդքան մանրամասնությամբ ինչպես որ Ղուկասը, Տեր Հիսուս Քրիստոսի ծննդյան վերաբերյալ է խոսում։ Եվ երբ որ Հիսուսը ծնվեց Հրեաստանի Բեթլեհեմում, Հերովդես թագավորի օրերում, ահա արևելքից մոգեր եկան Երուսաղեմ։ Ուրեմն տեսեք, եթե Ղուկասը գլոբալ առումով Օգոստոս կայսրի եւ Կյուրենի Սիրիայի կուսակալի մասին է ինքը խոսում, նա խոսում է շատ մեծ, ապա Մատթեոսը, քանի որ ինքը ղևին էր, թեպետ արամեերեն է գրված այս տեղեկության Մատթեոս ավետարանը, բայց այնուամենայնիվ ինքը չի անդրադառնում Օգոստոս կայսրի կամ էլ կուսակալի մասին հեթանոս աշխարհի ինչ որ տիրակալների անունները շեշտելով, այլ ինքը իր երկրի, ինչպես ասացինք, թեպետ կայսրին հպատակ էր, բայց Հերովդեսի անունն է տալիս։ Հերովդես թագավորի օրերում։ Ասեմ, որ Սուրբ գրքում 3 Հերովդեսներ կան, եւ սա առաջին Հերովդեսն է, որի մասին մենք լսում ենք։ Իսկ առհասարակ 7 Հերովդեսներ են եղել պատմության մեջ, եւ սրանք, պես ասենք, պապենական դիվահարներ են եղել։ Նրանք իսկապես անեծքի մեջ գտնվող սերունդի ներկայացուցիչներ են եղել, սա պիտի մեզ զարմանալի չլինի, որովհետև հին աշխարհի կամ միջնադարի շատ կայսրեր, թագավորներ պատմությունների երբ որ անդրադառնում ենք, նույնիսկ այսօր էլ եթե շատ խորանայենք, քիչ չեն իսկապես ոչ ադեկվատ մարդիկ, որոնք երկրի իշխանության գլուխ են կանգնած։ Եվ այն ժամանակ էլ Հերովդեսի ամբողջ սերունդը իսկապես անեծքի տակ գտնվելով մենք ոչ այդպես բարեկենցաղ կյանքով ապրող անձանց մասին կարող ենք լսել իրանց պատմություններից։ Հերովդես թագավորի օրերում ծնվեց, ահա արևելքիցը մոգեր եկան Երուսաղեմ։ Դարձյալ մեր հայ ժողովուրդը առաքելական եկեղեցին թմբկահարում է, թե արևելքը Հայաստան է, մոգերից մեկի անունն է նույնիսկ տալիս, Գասպար էր անունը, հայ էր եւ այլն, եւ մոգ բառն էլ անգամ հայկական մոգ գավառն են համարում, որտեղ աստղագետներ կային, եւ այդ մոգ բառը պետք է հասկանալ ընդամենը աստղագետներ, տեսանողներ, որ ավելի ճիշտ երկնային լուսատուներով գուշակողներ եւ այլն, մենք այս ամենը մի կողմ ենք դնում, որովհետեւ եթե Սուրբ գրքում չկա գրված անունները, մեզ պետք չեն ավանդություններից ինչ որ մի բաներ քաղել եւ դրանք հիմք ընդունել։ Բացարձակապես մենք այդ գայթակղությանը չենք տրվում, արևելքից մոգեր եկան Երուսաղեմ։ Առաջին հայացքից հարց է առաջանում. ինչու նրանք եկան Երուսաղեմ։ Ինչու եկան Երուսաղեմ։ Չէ՞ որ Հիսուսը ծնվել էր Բեթլեհեմում։ Սա նշանակում է, որ ուղղակիորեն հասցեն իրենք չունեին, բայց տեղեկություն ունեին։ Գուցեև ժամանակագրությունը իրենք ճշտելով, հին ուխտին շատ լավ ծանոթ լինելով, որովհետև առանց դրա իրենք չէին էլ կարող իմանալ, որ աշխարհի փրկիչ կարող էր ծնվել եւ այլն։ Բայց անշուշտ այս անձնավորությունների այսպես առեղծվածային տեղեկությունը մանավանդ որ Աստծո միջամտությամբ է եղել, մի շատ խոսում փաստ է իրենից ներկայացնում, որ ճշմարիտ աստվածապաշտության ու երկրպագության դրսևորումը միայն Հրեաստանում չի եղել, այլ աշխարհի շատ անկյուններում էլ, ինչպես Տերն ասում է, ազգերի ժողովուրդները, երկրները եւ երկրներից իրեն միշտ էլ խունկ է հասնում, իրեն միշտ էլ պաշտում են։ Եվ նրանք եկան Երուսաղեմ եւ ասեցին, որտեղ է հրեաների ծնված թագավորը, որովհետև մենք տեսանք նրա աստղը արևելքում։ Թե հիմա ինչ երկնային լուսատուների հատմամբ են իրենք, որոշները ենթադրում են, ինչ որ աստղային շարքեր իրար հետևից համընկել են, եւ իրենք հաշվարկներով իրենք եկել են այդ եզրակացության, որ երբ որ այդպիսի մի նշան տեսնեն, դա խոսելու են մասին, որ Հրեաստանում ծնվել է այն թագավորը, սա նշանակում է ծանոթ են Դավթի սերունդից ապագայում թագավոր լինելու մարգարեությանը, եւ ես չեմ էլ ուզում որևէ ազգության մասին շեշտել, ի տարբերություն, որ այստեղ մենք լսում ենք արևելքից եկողներ,
Ես ինքս խորապես համոզված եմ, որ հրեական մշակույթի կրողներ են եղել այս երեքն էլ, եւ նրանք շատ լավ ծանոթ են եղել հին ուխտին, մանավանդ եթե մենք արևելք էլ այստեղ լսում ենք, թեպետ նրանք Հրեաստանից չեն, հեռավոր երկրներից են, ապա մի պարզ ճշմարտություն կար, որ երբ որ Իսրայելի թագավորությունը կործանվեց, Նաբուկոդոնոսորը գերության քշեց, հետագայում Դարեհը, նրանից հետո բավական ժամանակներ անցնելուց հետո Ալեքսանդր Մակեդոնացին, բազմաթիվ անգամներ հրեաների գաղթ է տեղի ունեցել։ Եվ այո, հայկական լեռնաշխարհում էլ կարող էին շատ հրեաներ ապրել, դեռևս Տիգրան Մեծը 300,000 հրեա էր գերի քշել եւ բերել Հայաստան։ Սպանելով Սելենե թագուհուն, որը սկզբում համաձայնվեց հայերին պատակել Տիգրան Մեծին, սակայն երբ Տիգրանն իր զորքով ետ էր գալիս Քրիստոսից առաջ 69 թվականին, այս թագուհին հրեաների Երուսաղեմում ապստամբեց։ Տիգրանը ետ վերադարձավ եւ գլխատեց այս թագուհուն։ Եվ բավական մեծ ավարով քշեց բերեց հրեաներին Հայաստան։ Դե նրանց մեջ կարող էին շատ շատերը լինել, որոնք բարեպաշտ լինեին, աստվածապաշտ լինեին, եւ ահա նրանք հնարավոր են նաեւ ոչ միայն արևելքում, մի օրինակ հիշենք նաեւ Սուրբ գրքում միտեղ կա, որ Սամարիայի մեջ ժամանակին դեռևս Նաբուկոդոնոսորը նույնիսկ Հայաստանից էլ բավականին հայեր էլ քշել տարել էր Սամարիա։ Տասնյակ հազարավոր հայեր քշել օտար երկրներից տարել այնտեղ, որպեսզի հրեական դեմոգրաֆիան, այդպես ժողովրդագրությունը աշճանաբար վերացնի այնտեղ։ Եվ պատահական չէ, որ Սամարիայում արդեն համարյա թե Իսրայելի 10 ցեղերը հեթանոսացել էին։ Եվ որ այդ ժողովրդի մեջ հանկարծ պարզվեց, որ առյուծները հարձակվում եւ այդ ժողովրդին վնասներ են տալիս եւ սպանում ուտում են։ Մարգարեությունն ասում է, որ նամակ գրվեց թագավորին, դրանից հետո Կյուրոսի, Դարեհի եւ այլն ասենք ժամանակներում էլ որ Սամարիայի բնակչությունը անդադ փոխվում էր, թե ժողովուրդը իրենք ունեցել են օրենքներ ժամանակին, սակայն քանի որ առյուծները հոշոտում են, մի հատ քահանա ուղարկեք, որ սրանց Աստծո մասին ավելի ստույգ տեղեկություն տա եւ այս առյուծները չհոշոտեն։ Եվ այդպես էլ վարվեցին։ Այսինքն ինչ եմ ուզում ասել։ Ուզում եմ ասել, որ այս արևելք արտահայտությունը շատ բազմանշանակ կարող է լինել եւ իմ խորին համոզմամբ կամ հրեական մշակույթին հարած հրեա դարձածներ կարող են լինել կամ հենց բուն հրեաներ կարող են լինել, ովքեր որ լավ տեղյակ են հին ուխտին։ Ասեմ ձեզ, որ Տիգրան Մեծը շատ լավ տիրապետել է հին ուխտին եւ 300,000 հրեաներին երբ որ բերել է Հայաստան, նա քաղաքներում է բնակեցրել եւ բոլորին մեծ արտոնություններ է տվել։ Եվ հրեական նույնիսկ ասենք շատ բառեր, կենցաղում, կշերքի եւ այլն ասենք կշռաքարերի անուններ եւ այլն անցել է հրեաներից հայերից մեջ։ Ինչով է պայմանավորված այս կայսրի հրեաների նկատմամբ բարյացակամ վերաբերմունքը։ Եթե ոչ նրանով, որ Տիգրան Մեծը ժամանակին իսկապես ընդունած է եղել հրեաների մեջ Աստծո գործի վկայությունները եւ դրա համար էլ այդ ժողովրդի նկատմամբ մի տեսակ առանձնահատուկ վերաբերմունք է ցուցաբերել։ Այսքանը երկար ես որպես պատմություն ներկայացրեցի։ Հիմա անցնենք առաջ, ուրեմն այս մոգերը եկել են եւ ասեցին, որտեղ է հրեաների ծնված թագավորը, որովհետեւ մենք տեսանք նրա աստղը արևելքումը եւ եկանք նրան երկրպագելու։ Եվ երբ որ Հերովդես թագավորը լսեց, շփոթվեցավ եւ բոլոր Երուսաղեմը նրա հետ։ Ուրեմն այս մոգերի այս արտահայտությունը, որ մենք եկել ենք հրեաների թագավորին երկրպագելու, բայց հրեաները թագավոր ունեն, Հերովդեսն է դա։ Հերովդեսը ինքը շփոթվել է, թե ով է ծնվել իր գահին հավակնորդը, եւ բոլոր Երուսաղեմը նրա հետ։ Ինչու Երուսաղեմն էլ նրա հետ, որովհետեւ բոլորն էլ վերջը սպասում են Մեսիային, թագավորին, Դավթի սերունդից եղողին, որը պետք է գա իրենց ազատագրի հռոմեական կայսրությունից։ Եվ նա բոլոր քահանայապետներին եւ ժողովրդի դպիրներին ժողովելով նրանցից հարցրեց, թե որտեղ պիտի ծնվի Քրիստոսը։ Ուրեմն այս մոգերը եկել են եւ Երուսաղեմում արդեն այդպես լուրը տարածվել է,
հասել է միջև քահանայապետին, միջև Հերովդես, ինչ է եղել, բա երեք մոգեր են եկել, փնտրում են ինչ որ հրյաների թագավորին, որ ծնվել է արդեն, եւ Հերովդեսը նախ բանիմաց մարդկանց է հավաքում, քահանայապետներին եւ ժողովրդի դպիրներին, եւ հավաքում ու հարցնում է, ինքը տեղյակ է, որ Մեսիա պիտի Հերովդեսին շատ լավ ինքը Եդոմայեցի է, ինքը շատ լավ ծանոթ է հրեական հին ուխտին, եւ ինքը հարցնում է, մի հատ ինձ ասեք, ստույգ որտեղ է ըստ մարգարեության ասված, որ Քրիստոսը պիտի ծնվի, եւ նրանք ասեցին նրան Հրեաստանի Բեթլեհեմում է, տեսեք, շատ հստակ քահանայապետներն ու դպիրները տեղյակ են, որ Մեսիան, Քրիստոսը, օծյալը պիտի ծնվի Բեթլեհեմում, որովհետև այսպես է գրված մարգարեի ձեռով, եւ դու Բեթլեհեմ Հուդայի երկիր, բնավ փոքրագույնը չես Հուդայի իշխանների մեջ, որովհետև քեզանից իշխան պիտի դուրս գա, որ իմ Իսրայել ժողովրդին հովվե։ Ուրեմն այս մարգարեությունը, քանի որ հիմնավոր կերպով իսկապես խոսում էր այն մասին, որ հրյաներին Աստված խոստացել է, որ պետք է ծնվի մի իշխան, որը պետք է Իսրայելին հովվի, շատ ավելի ծանր, այդպես ասած, հարված կարող է լինել Հերովդեսին։ Եվ մարգարեությունը նախ ես ուզում եմ, որ մի հատ մենք անդրադառնանք հին ուխտին եւ տեսնենք, թե որտեղ է գրված այդ մասին, ուրեմն Միքիա մարգարեության 5-րդ գլուխ են գնում, ուրեմն ու կարելի է ասենք մի րոպե այո, առաջի խոսքից լսենք, հիմա դու քեզ գունդ կազմիրով գնդի աղջիկ, պաշարումն է դրվել մեզ վրա, գավազանով պիտի հարվածեն Իսրայելի դատավորի ծնոտին, եւ դու, ով Բեթլեհեմ Եփրաթա, փոքր ես Հուդայի հազարավորների մեջ, սակայն քեզանից պիտի դուրս գա ինձ համար նա, որ իշխան լինի Իսրայելին, եւ նրա ելքը վաղուց հավիտենական օրերից է, դրա համար նրանց պիտի ձգեմ մինչև ծնանողի ծնելու ժամանակը, եւ նրա եղբայրների մնացորդը ետ պիտի դառնան Իսրայելի որդկանց մոտ։ Ու այստեղ շարունակության մեջ ասում է, եւ նա պիտի կանգնե եւ հովվե Տիրոջ ուժովը իր Տեր Աստծո անվան մեծափառությամբ, եւ նրանք պիտի բնակվեն, որովհետեւ հիմա պիտի մեծանա միջև երկրի ծայրերը։ Եվ սա խաղաղություն պիտի լինի Ասորեստանցին, երբ որ մեր երկիրը մտնի, եւ երբ որ ման գա մեր պալատներում, այն ժամանակ մենք կկանգնեցնենք նրա դեմ 7 հովիվ եւ 8 իշխան մարդ, եւ նրանք պիտի հովվեն Ասորեստանի երկիրը սրով եւ Նեբրովթի երկիրը իր դռներովը, եւ նա պիտի ազատե ասորեստանցիներից, երբ որ նրանք մեր երկիրը մտնեն եւ ման գան մեր սահմաններում։ Գիտեք, այստեղ ինչն է ամենակարևորը։ Միքիայի ժամանակի վերաբերյալ եղած այս մարգարեությունը, որ դեռևս, ասենք, Բաբելոնը կար, Նեբրովթի անունը հիշատակվում անգամ այստեղ, Ասորեստան կար եւ այլն, խոսքը գնում է նրա մասին, որ այս տարածաշրջանները վերջը վերջո պետք է որ Մեսիայի քարոզչության, Մեսիայի կառավարման այդպես տարիների մեջ մտնեն։ Եվ սա եւ վերաբերում է հոգեվոր իմաստով եւ նաեւ ապագայում իրապես որ այդպես պիտի լինի, քանի որ ինչպես ասացինք, Տերը նաեւ հազարամյա թագավորությամբ երկրի վրա պիտի թագավորը, որպես թագավոր։ Հիմա, քանի որ մենք լսեցինք նաեւ մարգարեությունը, որ բոլոր այս քահանայապետները, դպիրները հստակ գիտեին, որ Բեթլեհեմում է ծնվելու, եւ նույնիսկ մեջբերվում է Մատթեոս Ավետարանիչը շատ ավելի հստակ ու կոմպակտ ասում է, այն ժամանակ Հերովդեսը մոգերին թաքուն կանչելով նրանցից ստուգեց այն երևող աստղի ժամանակը։
Եվ նրանց Բեթլեհեմ ուղարկելով ասեց. գնացեք ստույգ իմացեք այն երեխայի համար եւ երբ որ գտնեք ինձ իմացրեք, որ ես էլ գամ երկրպագեմ նրան։ Ես խնդրում եմ այստեղ ուշադրություն դարձրեք, որ մոգերը դեռևս չեն իմանում, որ իրենք Բեթլեհեմ պիտի գնան։ Բեթլեհեմի մասին տեղեկանում է Հերովդեսը դպիրներից եւ քահանայապետերից։ Եվ Հերովդեսը մոգերին ասում է, որ ձեր աստղի ստույգ այդ ժամանակի ինձ ասեք, երբ հածնվեն ինքը, որպեսզի ինքը նաև իմանա, թե երեխան արդեն քանի օրեկան է կամ քանի տարեկան է, ժամանակն է ուզում ճշտել։ Եվ երկրորդը ինքը ուղղում է այս մոգերին գնալ Բեթլեհեմ եւ նրանց Բեթլեհեմ ուղարկելով ասեց. գնացեք ստույգ իմացեք այն երեխայի համար եւ երբ որ գտնեք ինձ իմացրեք, որ ես էլ գամ երկրպագեմ նրան։ Բնականաբար ինքը խաբում է, ու ինքն ուզում է երեխայի տեղն իմանալ, որպեսզի կորստյան մատնի երեխային։ Եվ նրանք երբ որ լսեցին թագավորիցը, գնացին։ Այստեղ հիմա տեսեք, եւ ահա այն աստղը, որ տեսան արևելքում, սա նշանակում է այլևս չէին տեսնում Երուսաղեմում։ Շատերը նկարագրում են իբրև թե այդ աստղը իրանց բերեց Երուսաղեմ, ոչ։ Իրենք ուղղակի գիտեին մարգարեությունները, Հրեաստանում պիտի ծնվեր Դավթի սերունդից եղող թագավորը, Մեսիան, եւ այդ աստղը երևացել է ընդամենը իրենց հայրենիքում, որտեղ որ են եղել, արևելքում, եւ երբ որ եկել են Երուսաղեմ, արդեն այդ աստղին չեն տեսել։ Հիմա հանկարծ այլ նույն աստղին տեսնում են, եւ ահա այն աստղը, որ տեսան արևելքում, նրանց առաջին գնում էր մինչև որ եկավ կանգնեց այն տեղի վրա, ուր էր երեխան։ Շատ հետաքրքիր է, որ այս աստղը որպես տեսիլք ենք մենք ընկալում, ոչ թե ինչ որ երկնքում մի լուսատու, որը կարող էր նրանց ցույց տալ, թե եթե երկնքում այդ աստղին նայելով իրենք գնային, միևնույն է իրենք ոչ մի ձևով չէին կարողանա կողմնորոշվել, թե որ տունը կամ ուր պիտի գնան, այդ երեխային որտեղ պիտի գտնեն։ Սա պարզ հասկացվում է, որ սա տեսիլք է, որ իրանց առջև այդ աստղը գնում է։ Սա նշան է, որը իրանց առաջնորդում է։ Եվ հետաքրքիր է, որ Հերովդեսն է ուղղում Բեթլեհեմ։ Սա մի հատ փոքրիկ ակնարկ է, որ շատ անհավատներ էլ կարող են մարդկանց ուղղել դեպի Քրիստոս, բայց իրենք չփրկվեն։ Նրանց առաջից գնում էր մինչև որ եկավ կանգնեց այն տեղի վրա, ուր էր երեխան։ Երբ որ նրանք տեսան այն աստղը, մեծ ուրախությունով ուրախացան շատ։ Եվ երբ որ տունը մտան, ուշադրություն դարձրեք, արդեն տունը մտան։ Իրենք չեն այցելել մսուրում, ինչպես նկարներում, բանում, այդպես մուլտֆիլմերում կամ կինոնկարներում այդպես ցույց են տալիս։ Չէ։ Մոգերը չեն եկել մսուրգում։ Մենք քիչ առաջ լսեցինք առաջին այցելությունը հոյրներին եղավ եւ նրանք եկան մսուր, իրանք անձամբ եկան ու այնտեղ տեսան, բայց մոգերը տուն են մտել։ Այսինքն Մարիամի եւ Հովսեփի տունը։ Տվյալ դեպքում Բեթլեհեմում Հովսեփն էլ կարող էր ունենալ իր հայրական տունը, Մարիամն էլ կարող էր ունենալ իր հայրական տունը։ Եվ այստեղ չի նշված կոնկրետ ում տանն են իրենք եղել։ Եվ տուն են մտնում իրենք, գտան երեխային իր մայր Մարիամի հետ եւ ընկնելով երկրպագեցին նրան եւ իրանց գանձերը բացին, ընծատվին նրան ոսկի եւ կնդրուկ եւ զմուրս։ Ուշադրություն դարձրեք, ես առաջ անցնելով ասեմ, պատահական չէ, որ Հերովդեսը միջև 2 տարեկան երեխաներին է կոտորել տալիս։ Սա խոսում է այն մասին, որ Հովսեփը իր գործին է գնացել, տանը միայն Մարիամն է, իսկ նկարներում դարձյալելի Հովսեփի հետ են պատկերացնում, եւ Հիսուսը որոշակի, չգիտենք ինչքան օրեր կամ ինչքան ամիս, չգիտենք ինչքան, բայց եթե հաշվարկը Հերովդեսին ցույց է տվել, ժամանակը իրեն ասել են մոգերը, եւ նա պատահականորեն չէ, որ միջև 2 տարեկանն է կոտորել, սա խոսում է այն մասին, որ երեխան որոշակի արդեն աճել էր։ Գտան երեխային իր մայր կամ տեսան, գտան երեխային իր մայր Մարիամի հետ։ Ամեն տեղ դուք միշտ կտեսնեք, որ Մարիամի անունը տրվում է որպես մայր, բայց Հովսեփի անունը ինչպես որ կկարծվեր, որ ինքն էլ ծնող էր, ինքն էլ հայր էր, այդպես
Սուրբ Հոգին շրջանցում է այս թեման։ Հովսեփին որպես ներկայացնելու համար, որպես իհարկե մենք գիտենք ինքը բիոլոգիական հայրը չի Հիսուսի։ Մարիամի հետ եւ ընկնելով երկրպագեցին նրան, իրանց գանձերը բացին, ընծա տվին նրան ոսկի, կնդրուկ եւ զմուրս։ Եվ երազում հրաման առան ետ չդառնալ Հերովդեսի մոտ եւ ուրիշ ճանապարհով գնացին իրանց երկիրը։ Ես չգիտեմ, գուցե ոմանք այս մոգերի իրենց հետ բերած, ասենք այդ նվերները, ընծաները, որ իրանք բերում էին, խորհուրդներ գտնեն, ասենք օրինակ ոսկին թագավորական խորհուրդ համարեն, կնդրուկը կոնկրետ ասենք քահանայի, այո, քահանան կարող էր կնդրուկ անուշահոտ յուղով օծվել ինքը, որտեղ մենք միշտ խոսել ենք, չէ, այդ մասին սրբության սրբոց մտնելը խունկի ծխով, այնտեղ անընդհատ արյուն սրսկելը, հո այդ արյունը չէր մաքրվում, ինչ հոտ պիտի գար այնտեղ, իսկ նրանք միշտ պետք է իրենց մարմնից պետք է բուրար անուշահոտություն։ Ես ասեմ ձեզ, կնդրուկն էլ եւ ասենք զմուրսն էլ ես ունեմ, Երուսաղեմից ինձ ուղարկել են փոքրիկ այդպես ֆլակոններով, ես դրանք ունեմ, մի քանի քահանայական յուղի այդպես ասած տեսակներ ունեմ։ Կարող է սա կնդրուկը քահանայապետության խորհուրդ լինի եւ զմուրսն էլ թերևս ինչպես որ մահանալու դեպքում մեռելին զմրսում էին, հատուկ ասենք ինչ որ հեղուկներով այդպես պատում էին, Քրիստոսի մահվան եւ հարության խորհուրդը կարող էր լինել։ Հնարավոր է, ես դրանում որևէ բան չեմ տեսնում, որ սա ինչ որ իր մեջ այդպիսի մարգարեական խորհուրդներ ունեն, բայց իմ համար շատ թույլ, այդպես ասած մեկնություններ են սրանք, չմերժելով, ես ավելի շուտ այստեղ տեսնում եմ, որ Հովսեփն ու Մարիամը, ինչպես ես նաև նշել եմ, որ նրանք միջինից էլ ցածր խավի ներկայացուցիչներ էին եւ Հովսեփի հյուսն լինելով հազիվ իր տան հոգսներ հոգում։ Եվ նրանք կարիքն ունեին իսկապես միջոցների։ Խնդրեմ, ինչպես նկատում եք, երբ որ Հերովդեսը կհրամայի, որ մինչև 2 տարեկաններին կոտորեն եւ հրեշտակը, ինչպես կարդում ենք, երբ որ նրանք այնտեղից գնացին, ահա Տիրոջ հրեշտակը երևեցավ երազում Հովսեփին, ասեց. «Վեր կաց, վեր առ երեխային նրա մորը եւ փախիր Եգիպտոս»։ Ոնց կարար ինքը այդքան երկար ճանապարհ գնար, թանկ մի հատ հաճույք էր դա։ Բայց ահա ինքն ունի միջոցներ, ինքն ունի ոսկի, ինքն ունի հնարավորություն եւ կարող է ինքը գնալ եւ ապրել, դրանք իր ապրուստի միջոցների համար հոգս էր արվել եւ դա արվել էր այս մոգերի միջոցով։ Այսինքն Տեր Հիսուսի ծննդյան պահով այդ ընծաները խոսում էին այն մասին, որ անգամ Հովսեփն իր ուժերով չէր կարող որ պահեր կամ կերակրեր այդ երեխային, Աստված նույնիսկ այդ երեխայի հետագա կյանքի համար հոգ անելով էր, որ այդ չասենք աղքատ ընտանիքի մեջ այս միջոցներին Տեր դարձրեց։ Բայց մինչև շարունակությունը ուզում եմ այնուամենայնիվ այս միտողն էլ մենք նայենք 12-րդ խոսքը, որովհետև շատերը այստեղ ասում են, այդ ոնց կլինի, այս 3 մոգերը եկան, երազում հրաման առան հետ չդառնալ Հերովդեսի մոտ եւ ուրիշ ճանապարհով գնացին իրանց երկիրը։ Այդ ոնց կլինի, որ 16-րդ խոսքում էլ գրված է, այն ժամանակ Հերովդեսը տեսնելով թե խաբվեցավ մոգերիցը։ Հիմա մոգերը խաբեցին Հերովդեսին, թե Աստված խաբեց Հերովդեսին։ Աբսուրդ է այսպես մտածելը, եւ թե ինչի համար է այսպես գրված, մենք պարզ հասկանում ենք, որ Հերովդեսը ինքն է համարում, որ ինքը խաբվել է մոգերից։ Ինչու՞։ Որովհետև նախ այստեղ մենք չենք կարդում, որ մոգերը երդվեցին, խոստացան, որ կգնան Բեթլեհեմում կգտնեն Հիսուսին, հետ կգան ու կպատմեն իրեն։ Այդպիսի բան չենք տեսնում։ Հերովդեսն ընդամենը այդ հրամանն արձակել, գնացեք տեսեք, եկեք ինձ ասեք, ես էլ գնամ երկրպագեմ։ Հիմա ասեն գնացել են, տեսել են, երազում Աստված ասել է, ես չդառնաք Հերովդեսի մոտ։ Այսինքն Հերովդեսի հրամանը չեն կատարել։ Հերովդեսը սա կարող է համարել, որ իրեն խաբել են, որովհետև ինքը հրամայել է եւ չեն կատարել մարդիկ։ Ինչ որ կեսը կատարել են, գնացել են Բեթլեհեմ, բայց հանկարծ չեն եկել ու իրան չեն ասել տեղը։
Հերովդեսը տեսնելով թե խաբվեցավ մոգերիցը, իհարկե մենք հասկանում ենք, որ մոգերը չեն խաբել, այլ կատարել են Աստծո կամքը։ Եվ այստեղ մի բան էլ ուզում ասել, հնարավոր է դուք էլ ձեր կյանքում անգամ շտապելով ինչ որ մեկին մի բան ասեք, որ պատրաստվում եք դա անել կամ ասել եք, բայց հանկարծ ձեր ասածը փոխում եք, ձեր արածը, որ պիտի անեիք, չեք անում։ Դուք չեք ստում, դուք չեք խաբում, եթե հանկարծ հասկանում եք, որ սխալ եք գործել, Աստված ձեզ ուրիշ բան է ասել, այդ ձեր մարդկային ու շնչավորն է եղել եւ դուք դա մերժում եք։ Համարձակ եղեք այս դեպքերում, երբ որ դուք Աստծո կամքը հասկանալուց հետո ձերը մերժում եք, որը մարդկանց հետ ինչ որ շփումներում եք ունեցել, հանգիստ եղեք, ձեր խշմտանքը թող երբեք ձեզ չհանդիմանե։ Այո, դուք մարդ եք եղել, խոսել եք այդ բանը, բայց Աստված վերում ավելի լավ գիտի ձեր համար ինչն է լավ, եւ եթե բանը ասել, անպայման դա արեք։ Բայց եթե Աստծուց ոչինչ չունեք, բայց դուք մարդկանց ասել եք մի բան, հիմա փոշմանել եք կամ փոխում եք, բարի եղեք, մարդկանց պարզ ուղիղ երեսներին ասեք, հա, ասել եմ, կներես, բայց ես հիմա ուրիշ որոշում ունեմ։ Վերջ, սա է ճիշտը։ Այսպիսով, երբ որ նրանք այնտեղից գնացին, ահա Տիրոջ հրեշտակը երևցավ երազում Հովսեփին եւ ասեց. «Վեր կաց, վեր առ երեխային նրա մորը եւ փախիր Եգիպտոս եւ մնա այնտեղ, մինչեւ որ ասեմ քեզ, որովհետեւ Հերովդեսը որանելու է երեխային, որ կորցնե նրան»։ Եվ նա վեր կացավ, վեր առավ երեխային եւ նրա մորը գիշերով եւ տեղափոխվեցավ, գնաց Եգիպտոս։ Եվ այնտեղ էր մինչև Հերովդեսի վախճանը, որ կատարվի Տերից են ասված մարգարեի ձեռովը, որ ասում էր. Եգիպտոսից կանչեցի իմ որդին։ Իհարկե, այս մարգարեությունը երկու իմաստ ունի։ Եգիպտոսից կանչեցի իմ որդին, սա կարող էր ողջ Իսրայելին էլ վերաբերվեր, ինչու ողջ Իսրայելին վերաբերեր, որովհետև այո, Տերը Եգիպտոսից դուրս բերեց Իսրայել ժողովրդին իր անդրանիկը, ինչպես որ Մովսեսին ինքը հրահանգել էր եւ Մովսեսը ներկայանում էր այդպես։ Սակայն միաժամանակ այս մարգարեությունը խոսում է հենց մենակ Տեր Հիսուս Քրիստոսի մասին, որ այո ինքը Եգիպտոսից պետք է ետ դառնար։ Այնպես որ երբ որ մենք կարդում ենք Աստծո խոսքում, որ մարգարեությունները իրենց հատուկ մեկնությունը չունեն, ինչպես Պետրոս առաքյալն է ասում, մենք հասկանում ենք, որ մի մարգարեություն բազմանշանակ կարող է լինել։ Եվ դրա համար, երբ որ մենք ուզում ենք ինչ-որ մարգարեություն հասկանալ, նախ պետք է ճշտենք, որ այդ մարգարեությունը տարբեր ժամանակներում հնարավոր են իրենք կրկնվեն։ Եվ շատ տեղերում Սուրբ Գրքում, երբ որ կարդում ենք, նման բաներ մենք հանդիպում ենք։ Եվ սա պատճառ է, որ շատերը վրիպում են այն մարգարեությունները, որոնք իրենց ժամանակին կատարվում են։ Այսպես, ուրեմն Ովսեա մարգարեության 11-րդ գլխի առաջին խոսքն է, որ այստեղ մենք մեջբերված լսում ենք. երբ որ մանուկ էր Իսրայելը, ես սիրում էի նրան, եւ Եգիպտոսից կանչեցի իմ որդին։ Տեսեք, այս մարգարեությունը փաստորեն վերաբերում էր եւ Իսրայելին, եւ Տեր Հիսուս Քրիստոսին, որ այստեղ մեջբերվեց, որ կարդում ենք, որ կատարվի Տերից ասված մարգարեի ձեռովը, որ ասում է Եգիպտոսից կանչեցի իմ որդին։ Բայց չէ որ մենք այստեղ Իսրայել բառն ենք լսում։ Միթե հակասություն կա, իհարկե ոչ, հենց այստեղ էլ է շատ գեղեցիկ Սուրբ Հոգու ոճը խոսելու, որի մեջ մենք տեսնում ենք երկու բան միանգամից արտահայտված։ Եվ Իսրայել ժողովուրդն է Տիրոջ համար հանդիսանում անդրանիկը կամ իր որդին եւ Տեր Հիսուսը, որ կանչվում են Եգիպտոսից։ Միջև այստեղ այսօր սրանով բավարարվենք, հաջորդի կշարունակենք։ Ունենք հարցեր։ Կամո եղբայր, մի հարց ունեմ, սկզբից որ խոսեցիք Սիրիայի տարածքում էին հրեաները, այդ մոմենտը մի քիչ չհասկացա, այսինքն այդ որ իրան Գալիլեայի մասը Սիրիային էր պատկանում այդ ժամանակ, հա, ոնց որ այդպես հասկացա։ Ամբողջ արևելքը կառավարվում էր Սիրիայից։ Այսինքն Սիրիայի կուսակալը Հռոմի կայսրի նշանակված անձը ինքը այդտեղով կառավարում էր թե Փյունիկիան,
թե ասենք Հրեաստանը, թե Գալիլեան, այդ բոլոր երկրները այդ կուսակալներն այո, այսպես ասենք ինքը կայսրի տեղակալն էր արևելքում, որը իր նստատեղին Սիրիայում էր։ Շատ լավ։ Մերսի։ Տերոշնի։ Ուրիշ կան էլի հարցեր։ Կամ ու եղբայր, ինձ էլ մի հատ հարց ունեմ։ Այդ բանո 5-ի 4-ն է, բայց ավելի շուտ 3-ից։ Մենք այս նյութից ենք ասում, բելակույր, այսօրվա նյութի մասին է խոսքը։ Այս հարցը ես հələ մի անգամ էի տվել, պրոստը, ասեք, լսում որ ասում է հրեշտակները, սպասում էին, որ հրեշտակները իջնեն, շարժեն ջուրը, это как осветить воду, в этом смысле։ Не, պարզ գրված է, որ շարժում է։ Պարզ նշանակում է, որ ջուրը շարժվում էր, ալիքներ էր անում։ Прямо в смысле, да։ Ասվիշենի բար գոյություն չունի, այդ ձևի բար մոռացեք, ջրի ինչ որ օրհնելու կամ բան այդ պրավասլավնի ցերկվը, որ այդ ջուրը գցում են իրար վրա, բան, այդ սաղ սուտ բաներ են, դրանց վրա պետք չի ուշադրություն դարձնել։ Այստեղ ուղղակի այդ բասեյնի ջուրը, այդ ավազանի ջուրը շարժվում էր եւ հենց շարժվում էր, գիտեք դա համարյա փակ տարածքում էր գտնվում այդ ավազանը եւ հնարավոր չէր էլի որ քամի ինչ որ մի բան լիներ, որից շարժվեր այդ ջուրը, բայց այդ ջուրը երբ որ շարժվում էր, մարդիկ հասկանում են, որ հրեշտակն իջել է, ով որ իրան գցում էր այդ ջուրը բժշկվում էր։ Հասկացա, դերողնից ես։ Դերողնից։ Այսինքն այդ ջրի սրբացման հետ կապված ոչ մի բան չկար։ Ուղղակի հրեշտակի այցելության նշանն էր, որ այդ ջուրը շարժվում էր։